Naev, ai vor depke șatanumen, varakman, e mama depke ca. Mecan hapah, rata, pe snamache, mai avem patra ste, e surcațiun cu ochi, paza banului panjo, patra la tuțana, care sunt, ascana lua mai încet patra bun, nu ești nici o stele de zernă, cum ai spus asta. Sa ai următat ofice, că nu e pacas la tuțunul mare, sărac. E deci pe zase, mai bune ca la zanghero, inac testerie, ca față, pășară, voți pășară, e vale, nu mai am chiar pe chemia, cu ochi. Այո, կար է այսի պահանջ եւ ԵԽԽՎ-ը եւ նաեւ ոչնակումների կանխարգելման կոմիտեն, որ պետք է պետությունը նախաձեռնի հնարավորինս ոչ միայն խափանմիջոցների նվազեցման կիրառության դատարանների կողմից, այլ նաեւ օրինակ եթե քրական գործը քննվում դատախազ իրավասու է ինքը քննարկի փոփոխության արժի, կամ եթե օրինակ մարդը արդեն դատապարտված է պայմանական առաջնորդի դատական հաշկուցի եւ այլն. Սա այս ակտերը ու իրենց ուժը պահպանում են։ Այսինքն մենք հիմա օրինակ որ լացումներ անենք, պետք է դրա արդյունքներով հասկանանք, եւ վերջո ճիշտ է այդ քաղաքականությունը գնում թե չէ։ Այսպես, ինչ վերաբերում է մի դուք անդրադարձակ ուղղությունների փոփոխությանը, ճիշտ է, մարդու իրավունքների պաշտպանի ուղղությունները, գերակայությունները աշխատանքի փոխվել են պատերազմից հետո շեշտակիորեն։ Ընդ որում մենք աշխատանքներ ենք անում, որ աշխարհում փոփոխ չկա ուղղակի, իսկապես չկա փոփոխություն։ Մենք հանդիսանում ենք կոնֆլիկտային հետ կոնֆլիկտային գոտիներում միջազգային հարթակների անդամ, դա հատուկ ուզում եմ նշել, որ կոնֆլիկտային հետ կոնֆլիկտային գոտիներում մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը միջազգային հատուկ սկզբունքների վրա է հիմնված, կան հատուկ սկզբունքներ հրապարակված, դրանք այսօրվա զեկուցում էլ կա, ես դեռ չեմ հասցել քննարկումից հետո երբեմն հրապարակեմ այնտեղ կա, որ լեգիտիմ է բացարձակ այս ուղղությամբ, այսինքն միայն իրավապաշտպան նաև նշանակություն ունի։ Եվ ավելին դա կոչվում է human rights diplomacy, այսինքն մարդու իրավունքների դիվանագիտություն միջազգային ասպարեզում։ Եվ ես ձեզ հետ համաձայնեմ, որ ուղղությունները պետք է կարողանանք որոշել։ Ես սկզբում ասացի, որ մենք հակասան համարդրական որոշակներ ունենք, հիմա պետք է նախաձեռնենք, որ կառավարությունը փոխի դրանք հրատապ, որտեղ ոչ ոք դրական ակտեր է օրենքի, որ մենք կարողանանք ուղղությունների առումով ավելի ճկուն լինել։ Հանրային վստահությունը նշեցիք, ես դա ամենաթանկն է մարդու իրավունքների համար, հանրային աջակցությունը բացել, ես շատ շնորհակալ եմ մեր այլմակիցների վստահության համար, դա մեզ ուժ է տալիս միայն շնորհակ հրաժեք աշխատելու, իհարկե գործընկերներին, լրագրողներին, բոլորին, ովքեր մեզ աջակցում են։ Սա ընդ որում ձեզ ասեմ, որ համարադրությամբ մարդու իրավունքների պաշտպանը միակ հաստատությունն է, որի համար համարագրված է։ Պետությունը ապահովում է պատշաճ ֆինանսավորում։ Ուրիշ ինստիտուտ չկա համալրության մակարդակով, բացառապես մարդու իրավունքների պաշտպանն է։ Հիմա ուզում եմ կարևոր հարցի, շնորհակալություն ձեր գնահատականի համար այդ առումով եւ հարցի շեշտադրման համար։ Հիմա ես ուզում եմ մի հարցի, գիտեք, բնակարանային հարցերը դուք ընդգծեցիք։ Ես հավանաբար սա իսկապես շատ կարևոր հարց է, պետք է բնակարանային հարցերի ոչ միայն զինված ուժերը, որը կարևոր է, բայց նաեւ մեր մյուս զինվորական ծառայողներին հավասարեցված։ Այն որ գիտեք, մենք մի խնդիրներ ունենք, մենք պետք է հետևողականորեն բարձրացնենք սպաների դերը երկրում, անկալումը, հեղինակությունը, ատոմություններով ամեն ինչով։ Ես հիմա մի արտահայտ զեկույց եմ պատրաստել, շուտով կհրապարակեմ մինչև կարող այս ընթացքում, որը վերաբերում է զինվորական կարգապահությանը։ Մենք այնտեղ առաջին անգամ զինվորական կարգապահությունը զեկույցի մակարդակով ներկայացնում ենք որպես մարդու իրավունքների երաշխիք, որ պետք է լինի պարտադիր կարգապահություն օրինին համապատասխան, որ ինքը որպես երաշխիք ծառայի նաև իրավունքների պաշտպանությանը, դա նույնպես շուտով կհրապարակենք։ Մենք այդ բոլոր նախաձեռնությունները, եթե լինեն, սկզբից մինչև վերջ պատրաստենք ներգրավել բոլոր աշխատանքներին, առանց պաշտպանության հարցերի հանձնաժողովի հետ նախորդ գումարման ժամանակ դեռ այդ սպորտ եղել եւ մարդու իրավունքներն են։